Պարոն Պետրոսյան, վաճառանոթների որ խմբերի համար են փոխվում սակագները եւ ինչ պատճառով է անցնում։ Բոլոր բաժանորդների, բոլոր նոր բաժանորդների որոշումը, ինչպես նշվեց, ուժի մեջ կմտնի հրապարակման հաջորդ օրվանից, ենթադրում եմ վաղվանից, ու բոլոր մեր քաղաքացիները, ովքեր որ սկսած արդեն վաղվանից նոր դիմում հայտեր կներկայացնեն իրենց սպառման էներգահամակարգը բաշխման ցանցին միացնելու, այսինքն նոր բաժանորդ դառնալու, արդեն վճարները կկատարվի նոր սակագներով, մինչև 40% ավելի ցածր սակագներով առանձնատների, բազմաբնակարան շենքերի բնակարանների, իսկ իրենց մատակարարվող էլեկտրաէներգիայի հզորությունների ավելացման այդ գործակիցները կվճարեն գրեթե 55, մինչև 55% ցածր գործակիցներով։ Սա միայն բնակիչ բաժանորդներին է վերաբերում, թե նաև իրավաբանական։ Չէ, իրավաբանական անձանց նաև, հանրային մասի եւ ֆիզիկական անձանց, բոլորին, բոլոր նոր բաժանորդներին, անկախ իրենց իրավակազմակերպական ձևից։ Միջոցները, ուրեմն, խնայված միջոցների հաշվին իրականացվել այս բարեփոխումը եւ թե ներդրումային ծրագրերի եւ թե պահպանման, սպասարկման ծախսերի, ուրեմն գործունեության ընթացքում ներգրավված նոր գործիքակազմերի, այդ թվում թափանցիկ, բաց մրցույթների արդյունքում գնահարցումների, շուկայի գնանշումների եւ լայն նոր տնտեսվարողների ոլորտում արտադրող, ներկրող, ներգրավման արդյունքում էս հաջողվեց գործունեության ինքնարժեքները իջեցնել մինչև 40, 50, շատ դեպքում 60%-ով, եւ ահա այդ ահռելի միջոցները մենք ուղղում ենք մեր բնակչության, քաղաքացիների համար կենսական կարևոր հարց լուծելու, այդ ոլորտում էական բարեփոխում անելու նպատակին։ Որքանով է ֆինանսապես կայուն այս էժանացումը եւ հանձնաժողովը ինչպիսի գնահատական է տվել, արդյոք հնարավոր է այն առանց ֆինանսական ոչ բեռի պահպանել նաև հետագա տարիներում։ Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նաև հանձնաժողովին, բոլոր անդամներին եւ նախագահին, քանի որ այս բարեփոխումը բնականաբար թե ինստիտուցիոնալ առումով անհնար կլիներ առանց իրենց գործուն աջակցության, ինչպես նաև մասնագիտական նաև խորհրդատվությունների եւ համատեղ աշխատանքի ՀՑԿՀ եւ ՀԵՑ ամիսների արդյունքում ստացվեց իրականացնել այս բարեփոխումը։ Ֆինանսական տեսակետից այսօր ՀԵՑ-ի վիճակը բավականին լավ, կայուն եւ հեռանկարային վիճակում է գտնվում ՀԵՑ-ը։ Հիշեցնեմ, որ մենք շուրջ 47 միլիոն դոլարի համարժեք վարկային պարտավորություններ ենք մարել, այդ թվում 21,5 միլիոնը վաղաժամկետ կարգով ենք մարել, մնացածը պլանային, ինչպես նաև մի շարք ցանցի վերազինման նախաձեռնություններ ենք արդեն իսկ սկսել կյանքի կոչել, որոնք որ նախկին շրջանում, ինչպես նաև ներդրումային ծրագրով նախորդ տարիներին նախատեսված չէր։ Բոլոր այդ միջոցները մենք ուղղում ենք բացառապես ՀԵՑ-ի սեփական միջոցներով, բոլոր այդ նախաձեռնությունները իրականացվում են առանց մեկ դրամ լրացուցիչ վարկային միջոց ներգրավելու եւ բացառապես ֆինանսատնտեսական արդյունավետ կառավարման արդյունքում։ Վաղվանից է, հա, ուժի մեջ մտնում։ Այսօր եթե կհրապարակվի որոշումը, վաղվանից ուժի մեջ կմտնի, այո։ Պարոն Պետրոսյան, ձեր պաշտոնավարման հետ կապված մամուլում այսօր լրագրություն, չգիտեմ, հասցրել եք տեսնել թե ոչ, ձեր պաշտոնավարման ժամկետի հետ կապված լուր տարածվեց, որ մինչև ամառ եք պաշտոնավարվելու, այս մասով ձեր պարզաբանումը։ Կարող լինել որոշում արդեն, ինչ։ Տեսեք, դա որոշման հարց չէ, ես վարչական ակտով եմ նշանակվել օրենքի ուժով եւ իմ կարգավիճակը ենթադրում է ՀԵՑ-ի պետականացման գործընթացի ամբողջական ավարտ մինչև պաշտոնավարել այս կարգավիճակում։ Այսինքն այդ շրջափուլը, ելնելով օրենքի կարգավորումներից, կարող ենք ենթադրել, որ դեռևս մի քանի ամիս կտևի։ Հիմա պարզաբանեմ, քանի որ ունենք նաև վարչական դատարանի վճիռ, որով դատարանը պարտադրել էր կառավարության լիազոր մարմնին, ՏԿԵՆ-ին ձեռնպահ մնալ հանրային գերակա շահ ճանաչելու որոշումից մինչև մայիսի 25-ը, այսինքն ծանուցման պահից եռամսյա ժամկետ էր տվել սեփականատերի ներկայացուցիչներին, որպեսզի բանակցությունների հնարավոր սակարկումների արդյունքում գործարք տեղի ունենա եւ ՀԵՑ-ի 100% բաժնետոմսերը անցնեն պետական սեփականության, եւ միայն մայիսի 25-ի դրությամբ, եթե նմանատիպ գործարք տեղի չի ունենա, ապա արդեն կմտնենք նոր հանգրվան, որը ենթադրում է արդեն կառավարության որոշմամբ հանրային գերակա շահի ճանաչում, եւ եւս մի քանի ամիս կպահանջվի անկախ փորձագիտական լիցենզավորված կազմակերպության կողմից ընկերության շուկայական արժեքը գնահատելուն։ Եվ ահա Հայաստանյան ընկերություն է ունենում։ Օրենքը սահմանում է ռեզիդենտ ընկերություն, այո։ Եւ ռեզիդենտ ընկերության կողմից շուկայական արժեքի գնահատման արդյունքում ստացված արժեքը գումարած 15% փոխհատուցում որպես Սահմանադրության 67 հոդվածի համաձայն փոխհատուցելով սեփականատերին բաժնետոմսերը կպետականացվեն։ Պետականացումից հետո արդեն կառավարության համապատասխան մարմինը որպես լիազոր մարմին պետք է դիմի ՀՑԿՀ նոր լիցենզիա ստանալու։ Այն պահին, երբ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը հեցին բախշման նոր լիցենզիա կտրամադրի, արդեն այդ իսկ վարչական ակտով ժամանակավոր կառավարչի լիազորությունները կդադարեցվեն։ Բայց համեն դեպքում դուք ձեզ որտեղ եք տեսնում, այստեղ թե կուզեք վերադառնալ ձեր նախկին աշխատանքին, որտեղ։ Այս պահին ես իմ լիազորությունները իրացնում եմ հանուն Հայաստանի Հանրապետության, այդ շրջափուլից հետո, որտեղ որ վարչապետը, թիմը կորոշի, այնտեղ կշարունակեմ գործել։ Շատ քննադատվեց, ճիշտ է, ես հարցը հնչեցրի յուրայինների հետ կապված ձեզ համար անհեթեթ էր, բայց ես հիմնավորեմ, քանի որ քննադատություն կա, ասում ինչպես է ստացվում, որ օրինակ համայնքապետի թեկնածու ձեր թիմակիցները ԿՊԱ-ական, որոնք այդպես էլ չդարձան համայնքապետ, ժողովրդին այս ձայն չտվեց, Խարաքարում, Գյումրիում, Գյուլնազարյանը, Գյումրիում, Բյուրեղավանում, ես ձեզ կարող եմ նաև օգնել այդ հարցում։ Այո։ Ոնց է ստացել, որ իրենք են նշանակվել հեցի այդ կառույցների։ Դա շատ բնական գործընթաց է։ Կապ չունեն հեցի հետ առհասարակ։ Այսինքն, ով հեցում սկսում է աշխատել, պետք է որևէ կերպ կապ ունենար հեցի հետ առհասարակ։ Գիտելիքների համար կամ կառավարման գիտելիքներ, կառավարման գիտելիքներ։ Ձեր նշած անձինք եւ ոչ միայն այդ անձինք իմ քաղաքական թիմի ներկայացուցիչներ են, իսկ առհասարակ վերջին տասնամյակներին ես հանրային քաղաքական գործունեությամբ եմ զբաղվել եւ իմ գրեթե ողջ շրջապատը հանրային քաղաքական գործունեությամբ է ներգրավված, այդ թվում նաեւ ճնշող մեծամասնությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներ են։ Եւ ահա հայեցողական պաշտոններում, որը ենթադրում է նաեւ անձնական վստահություն, կառավարում որոշակի փորձ, հանրային գործունեության նաեւ ունակություններ, ես դիտարկել եմ այդ մարդկանց այդ կարգավիճակներում, ինչ նաեւ պաշտոնի անձնագրերի պահանջներին խիստ համապատասխան է։ Իսկ ինչ մնում է էներգետիկ, տեխնիկական եւ նեղ մասնագիտական մյուս ստորաբաժանումներին, ես ձեզ հիմա պատասխանատու կերպով ասեմ, գուցե ձեզ համար դա նորություն լինի, որ տեխնիկական տնօրինությունը, սկսած տնօրենից, գլխավոր տնօրեն տեղակալ, տեխնիկական տնօրեն, իր տեղակալներով եւ մինչեւ իսկ մասնաճյուղերի եւ հեցի մի քանի տասնյակ էլ ցանցերի գլխավոր ինժեներներ 90%-ով մնացել են նույն կադրերը, ովքեր որ ժամանակին նշանակվել են կամ սեփականատերի կողմից, կամ մինչև նույնիսկ Տաշիր ընկերությունի խմբի կողմից ձեռքբերումը նախկին շրջանում արդեն աշխատել են հեցում։ Այսինքն մասնագիտական բուն ինժեներական էներգետիկ փորձառություն ու գիտելիք եւ կրթություն պահանջող պաշտոններում հիմնականում նույն կադրերն են մնացել կամ նոր համալրումներ են եղել բացառապես թափանցիկ մրցույթային գործընթացների, այդ թվում նաև աշխատանքային կենսագրություններ հավաքագրելու, կադրային բանկ ձևով եւ բանկից ընտրելու միջոցով։ Իսկ այն պաշտոններում, որոնք ենթադրում են հայեցողություն, որոնք պահանջում են նաև անձնական վստահություն եւ թիմայնություն, այդ պաշտոններում բնականաբար նշանակվել են իմ թիմակիցները, ում հետ որ ես ճանապարհ եմ անցել, անցնում եմ եւ անցնելու եմ։ Դրանում ոչինչ չկա զարմանալու։ Պարոն Պետրոսյան, ձեր թիմակիցների հետ Գյումրի եք գնացել ավտոերթով, հա, եւ կադրերն էլ երևում է, որ այդքան էլ բազմամարդ չէր։ Հիասթափություն կա, թիմում քննարկում եղել է։ Որ կադրերից եք դուք եզրակացրել բազմամարդ չէր։ Նաև ձեր հրապարակած կադրերից։ Իմ հրապարակած իշխանության ներկայացուցիչների նկատեմ, ոչ թե անձանցից, այլ ձեր ՔՊԻ կողմից հրապարակված կադրերից, որ բազմամարդ չէր ամեն դեպքում։ Տեսեք, ավտոերթը եկած մարդիկ ասում են կեսից պտտվել հետ են գնացել եւ այլն։ Իմ ընկալումներով, իմ ընկալումներով եւ նաեւ իմ ներգրավվածությամբ ես կարող եմ ասել, որ բուն կուսակցական ակտիվի մասով որևէ կազմակերպված, որևէ մոբիլիզացիայի քայլեր եւ հրահանգներ չի տրվել եւ այդ համատեքստում երթին մասնակցել է 1200-ից 1500 ավտոմեքենա տարբեր գնահատականներով։ Այդ ցուցանիշը մասնավորապես ինձ համար բավականին լավ ցուցանիշ է եւ նաեւ մեր հանրապետության մասշտաբների առումով 1200-ից 1500 ավտոմեքենայով երթ անելը դա բավականին ցցուն ազդակ է քաղաքական թիմայնության, համախոհության։ Կոնկրետ համերգային ծրագրի մասով, ելնելով նաև եղանակային պայմաններից, անձրևից եւ այլն, այն քանակի քաղաքացիները, որոնք որ հավաքվել էին Վարդանանց հրապարակում, ինձ համար դա բազմամարդ էր, որևէ հետևությունների կամ, չգիտեմ, սակավաթիվ լինելու որևէ քննարկում չի եղել կուսակցությունում եւ ձեզ ավելին ասեմ, շուտով արդեն մայիսի 7-ին, երբ համապետական քարոզարշավը կմեկնարկի, մենք գրեթե ամեն օր կամ օրու մեջ մարզկենտրոններում նման հավաքներ ունենալու ենք եւ այդ մարզային քարոզարշավի շրջանակներում 2 օրը մեկ, 3 օրը մեկ, գուցե ամեն օր նաև մարզկենտրոնի հրապարակում հանրահավաքներ են տեղի ունենալու մեր նախընտրական շտաբի, ուրեմն, նախաձեռնությամբ, եւ այդ քանակը, ովքեր որ հավաքվել էին Վարդանանց հրապարակում, շատ նորմալ եմ համարում, որևէ, այսպես ասած, կատաստրոֆա չկար այդտեղ։ Իշխանությունները հաշվում են ընդդիմության հանրահավաքի մասնակիցների թիվը, փորձում է քիչ ներկայացնել, բայց իրենք սեփական չեն, դրա համար էր հարցը նաև։ Օրինակ Ազատության հրապարակում։ Տեսեք, մեր երկրում Հայաստան կուսակցության հանրահավաքը, որը բազմամարդ է։ Մեր երկրում մամուլը այնքան ազատ է այսօր։ Մեր երկրում խոսքի ազատությունը չէ, ես ուրիշ բան ի նկատի ունեմ, որ ցանկացած մեկը կարող է պարզապես մոնիտորի առջև նստի ու հաշվի, թե որ քաղաքական ուժը քանի հոգի մոբիլիզացրեց կամ հրապարակ հանեց, այսինքն այդ առումով, թե ովքեր ինչ թիվ են հրապարակում եւ այլն, կա ճշմարտություն, որը դուք կարող եք ինքներդ վերհանել եւ ինքներդ էլ հետեւություն անել, այդ մասով ես որևէ մեկնաբանություն չունեմ, կարծում եմ ամփոփ ենք սրանով։ Հանրապետության վաճառքի հետ կապված արդեն ըստ էության եղել են որևէ քննարկումներ սեփականատերերի հետ անմիջականորեն գնի եւ այլ պայմանների հետ կապված, եւ եթե մայիսի 25-ն է սահմանվել վերջնաժամկետ, արդյոք մինչեւ այդ պահը գործարքը պիտի կայացվի աներկբայորեն, թե կարող է եւս այդ ժամկետը ինչ պայմաններով երկարաձգվել։ Օրենքը սահմանում է եռամսյա ժամկետ եւ դատարանը նաեւ վճռեց, որ եռամսյա ժամկետը պետք է հաշվարկել սեփականատերի ներկայացուցիչների կողմից պաշտոնապես ծանուցված լինելու պահից, դա փետրվարի 25-ն էր, այսինքն եռամսյա ժամկետը ավարտվում է մայիսի 25-ին։ Մայիսի 25-ի դրությամբ պետք է տեղի ունենա գործարք։ Գործարքը եթե տեղի ունեցած չլինի եւ պետական գրանցում ստացված չլինի, ապա օրենքի սահմանված կարգով կանցնենք վերջին հանգրվանին, դա Սահմանադրության 60-րդ հոդվածով հանրային գերակա շահ ճանաչելու գործընթացն է։ Հիմա կան ինչ-որ հանդիպումներ կամ ասենք նամակագրություն ըստ էության, այսինքն։ Ես ի պաշտոնե ներգրաված չեմ այս գործընթացներում, որովհետեւ իմ խնդիրը այլ է, այդ մասով բանակցության կողմերն են կառավարությունը եւ սեփականատերը կամ իրենց ներկայացուցիչները։ Այսինքն տկեն նախարարությունը ի դեմս կառավարության։ Ի դեմս կառավարության տկեն նախարարությունը որպես լիազոր մարմին, այո։